Երեք առավոտյան ԱԺ-ի Իմքայլը խմբակցության պատգամավորներ, ԱԺ-ի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը, պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը հրատապայցով մեկտել են Մոսկվա։ Հրապարակի լուրը հաստատեցին Իմքայլի պատգամավորները։ Խորհրդարանական հրապարակի աղբյուրներն ասացին նաև, որ հայ պատգամավորների Մոսկվայի այցի նպատակը ռուս գործընկերների հետ շփումն է։ Ուզում են հասկանալ տրամադրությունները և եթե հնարավոր է նաև աջակցություն խնդրել։ Սակայն պարզվում է պատգամավորների այցը պաշտոնական չէ, այլ մասնավոր։ ԱԺ աշխատակազմի ղեկավարի տեղակալ Լիլիթ Մինասյանը հրապարակի հարցինի պատասխան հարցով պատասխանեց. Իսկ ԱԺ կայքում գործուղման մասին կարգադրություն կա՞, ապա շարունակեց. Եթե չկա, ուրեմն գործուղում չկա։ Հետո էլ առանձնակի ինքնավստահության փոխանցեց, թե մեր նշված պատգամավորները Հայաստանում են, ոչ մի տեղ չեն մեկնել, ինչն ակնհայտորեն չի համապատասխանում իրականությանը։